Փետրվարի 8-ին Հրազդանի քաղաքային համայնքի ղեկավարի Թեկնածու Արամ Դանելյանը Հրազդան քաղաքի TV2 դպրոցին հարող տարածքում նախընտրական հանդիպում է ունեցել Հրազդան քաղաքի աղբյուրակ եւ բանավան թաղամասերի բնակիչների հետ։ Ձյունառատ օրն ու եղանակային անբարենպաստ պայմանները չէին խանգարել բնակիչներին Արամ Դանելյանի հետ հանդիպման գալու համար։ Այս թաղամասի բնակիչները ներկայացնում էին քաղաքում կատարված աշխատանքների, համայնքում իրականացված բազում դրական նախաձեռնությունների մանրամասներն ու ցուցաբերելով Հրազդան քաղաքի ապագայի հանդեպ իրենց ունեցած սրտացավությունը, կոչ էին անում փետրվարի 12-ին ընտրել Արամ Ռազմիկի Դանիրյանին։ Հարգելի աղբարեցիներ, հարգելի համակարգացիներ, մենք բոլորս այսօր հավաքվել ենք, որպեսզի մեր երեխաների ապագան որոշենք, թե ուր են գնալու նրանք։ Յուրաքանչյուրս ունենք բազմաթիվ խնդիրներ, այդ խնդիրները շատ ծանր են, նույնիսկ մենք մեր ընտանիքներում չենք կարանում այդ խնդիրները լուծել, ուր մնաց թե ամբողջ քաղաքի համար ժամանակ է պահանջում, ամեն ինչի համար։ Դեռևս 89 թվականից պարոն Դանելյանի հետ համատեղ աշխատել ենք մի համակարգում, որ ժողովրդի հետ անմիջական կապ ունի, շփվում ենք ժողովրդի հետ։ Ինքը այդ տարիների ընթացքում ինչքան որ կարացել է, շփվել է ժողովրդի հետ եւ եղել է մարդկային, լուծել է նրանց խնդիրները, նրանց հոգսերը։ Ես հավատում եմ, որ պարոն Դանելյանը այս տարիների ընթացքում ինչը որ դեռևս չի հասցրել անել, իր անելիքները ցույց կտա ժողովրդին։ Բարձր ամբիոններից ինչ որ գոռում են, շատ ժամանակ իրականությանը չի համապատասխանում մեր հակառակորդների կողմից, որովհետև դա մենակ ասելով չի։ Ես կխնդրեի, որ բոլորդ մասնակցեք եւ ձեր ձայնը տաք լավագույն Թեկնածուին, իմ անունից, իմ ընտանիքի անունից ես իմ ձայնը կտամ պարոն Դանելյանին։ Հարգելի համակարգացիներ, այսօր մենք հավաքվել ենք մեր կողմնորոշվելու, ընտրելու մեր ընտրյալին։ Ժողովուրդը ամեն ինչ տեսնում է, ժողովուրդը ոչինչ չի մոռանում։ Արամ Դանելյանը կարողացավ ինչ որ տեղից ստեղծել և քաղաքի համար կատարել։ Այսօր մեր քաղաքը նմանվում է քաղաքի։ Այսօր մենք հիմնական մայրուղիները տեսնում ենք ասֆալտապատած։ Երբ մեր ժողովուրդը խարխապում էր մթության և սրտի մեջ, այսօր ոչ միայն տներում էներգիա ունենք, հոսանք ունենք, այլ փողոցներում ևս։ Դա մեր քաղաքապետի կատարած աշխատանքի շնորհն է։ Երբ Արամ Դանելյանը հայտարարեց, որ շուրջօրյա ջրամատակարարում է լինելու, մեր ժողովրդի որոշ մասը չէր հավատում։ Այսօր դրա ականատեսն ենք, երբ հանրապետության ոչ մի քաղաքում, նույնիսկ Երևանում շուրջօրյա ջրամատակարարում չկա։ Ես այսօր ուզում եմ նաև շեշտեմ Արամ Դանելյանի հայրենասիրական վերաբերմունքը, մեր ոչ մի ղեկավարը այդ աշխարհի հայրենասեր չի եղել ինչպես նա։ Եթե ժողովուրդը չի կարողանում իր անցյալը հիշի, նրան ապագա չունի։ Այսօր Հրազդան քաղաքի նախնադարյան, մեր թվարկությունից մի քանի դար առաջ եղած ամբողջ պատմությունը ներկայացվում է Հրազդանի ժողովրդին։ Դա մեծ գործ է հայրենասիրական։ Մենք հույս ունենք, որ մեր քաղաքը հանրապետությունում Արամ Դանելյանի աշխատանքի շնորհիվ կլինի ամենաշնորհալին, ամենալավը։
Սիրելի ռազմանցիներ, հարգելի ապրիակցիներ, բոլորիդ ողջունում եմ։ Գործող քաղաքապետ եմ, բոլորը ճանաչում եք, շատ մենք շատ արծեր ենք իրար հետ քննարկել, մեր քաղաքի հետ կապված քաղաքի խնդիրներ, ինչպես նաև անձնական խնդիրների հետ կապված ձեր մեր քաղաքը ունի բազմաթիվ խնդիրներ եւ խնդիրներ։ Գործող քաղաքապետին կարելի է փնովել առաջ չարազների համար։ Իրոք արել ենք այն, ինչ որ կարողացել ենք։ 2002 թվականից մենք մեր քաղաքում բազմաթիվ գլոբալ խնդիրներ ենք լուծել։ Բայց այսօր էլ կան մեր քաղաքում խնդիրներ, այդ խնդիրները լուծելու եւ ամբողջացնելու համար ժամանակ է պետք։ Ես այսօր եկել եմ, չեմ ուզում մեր առանց գործերից շատ խոսեմ, որովհետեւ դա ձեր աշկի առաջը։ Կուզենամ, որ դուք ինձ ժամանակ տաք, որ այդ խնդիրները ամբողջացնեմ եւ այդ ժամանակը ձեր վստահության քվենեմ։ Կուզենամ, որ 2012 թվականի փետրվարի 12-ին գնաք ընտրության։ Արամ Դանելյանն իր կատարած աշխատանքների մասին զրուցեց բնակիչների հետ, լսեց նրանց, ծավալվեց փոխադարձ երկխոսություն։ Արամ Դանելյանին ընտրելու պատրաստակամություն ունեցող բնակիչներն իրենց հրապարակային ելույթներից բացի ցանկություն ունեցան իրենց դիրքորոշումներն արտահայտել տեսախցիկի առջև։ Իհարկե, պարոն Արամ Դանելյանին։ Ամեն լավ գործերի համար ամենակարևորը մեր թաղամասը, որ երբեք ջուր չենք ունեցել, մշտական ջուր ունենք, ապահովված ամեն ինչով, շատ լավ բարեկարգված վիճակումը, ամեն ինչ շատ լավ ընթանում է։ Մենք մեր ընտանիքով, մեր հարազատներով մեր ձայնը կտանք պարոն Արամ Դանելյանին։ Իզուկ մեկ։ Մենք էլ պարոն Դանելյանին անպայման։ Արամ Դանելյան։ Այո, կարող է օգնել քաղաքին, ինչ որ լավ բաներ անի քաղաքի համար։ Քաղաքապետը գործող։ Արամ Դանելյանն է։ Իրան լավ աշխատանքի համար։ Արամ Դանելյանին։ Ինչի համար։ Որտեւ մենք իրան շատ հարգում ու սիրում ենք, ամեն ինչի համար շատ շնորհակալ ենք եւ հուսով ենք ամեն ինչ լավ կլինի մոտակա 4 տարում։ Քաղաքի բնակիչների կարծիքով համայնքի զարգացման, իրականացված ծրագրերի շարունակականության ու փոխադարձ վստահության հենքի վրա կառուցված նախընտրական հանդիպումները բարձրացնելով Արամ Դանելյանի վարկանիշը, ընդգծում են բնակիչների կողմից նրա նկատմամբ ունեցած հարգանքի ու համակրանքի դրսևորումները։ Այսօր Ռազմանի քաղաքային համայնքի ղեկավարի տեխնացու Արամ Դանելյանը հանդիպել է նաև Միկացեմենտ գործարանի աշխատակիցների հետ։ Ռազմական քաղաքում իր ծանրակշիռ ներկայությունն ունեցող ցեմենտի գործարանի աշխատակիցները արտահայտվել են Արամ Դանելյանին սատարելու իրենց պատրաստակամության մասին։ Այս տարիների ընթացքում, որ պարոն Դանելյանը քաղաքապետ էր, քաղաքի դեմքը երևի փոխվեց, բոլորը դեռ զգացել եք, ահագին աշխատանքներ կատարվեց, ինչ չի ասել կատարի, երևի ժամանակի առումով չի հասցրել, եւ ես ուզում եմ ցանկանալ հաջողություն ընդրուսյան ընթացքում, որովհետև ես անձամբ կուզեմ իմ կարծիքս ասեմ, որ մենք պետք է վստահենք ձեզ, հնելով ձեր աշխատանքից, որովհետև այն, ինչ մենք տեսել ենք աշխատանքի ընթացքում, ամենադեպս մեզ բավարարում էր ձեր աշխատանքը, և թողնեմ մեր ժողովուրդն էլ ամենամեծ ճիշտ ընտրություն կանի։ Ես ուզում եմ ձայնը տալ պարոն Դանելյանին, կլսեք հետո, եթե հարցեր ունենաք, խնդրեմ։ Բոլորը գիտեք, մեր քաղաքի սպեցիֆիկ կառուցվածքը շատ բարդ կառուցված ունի, 7 յուղերի վրա ձևավորված քաղաք։ Կառավարման տեսակետից շատ բարդ է, բայց մենք ստեղծեցինք այնպիսի ստրուկտուրաներ, որ կառավարման ուղղությունները գտանք։ Հիմնական կառավարման ուղղությունը դա ֆինանսական հնարավորությունները ստեղծելն է, որ 2002 թվականին բյուջեն 250 միլիոն էր։ Ռուսները, երբ որ գնացին Ռազմական տեսը, գրեսը, հրճեքը, գրեսի գույքարն օրգա օրգա 220 միլիոն է, պատկերացնում եք, 220 միլիոն, այսինքն մեր քաղաքի բյուջեն 30 միլիոն էր։ Գնելուց հետո դարձավ 28 միլիոն, նույն բազայի վրա մենք ստեղծեցինք ֆինանսական հնարավորությունը, քաղաքի օրար, մոբիլիզացրեցինք և քաղաքի բյուջեն դարձրեցինք 950 միլիոն։ Եվ այդ տեսքով ստեղծեցինք ֆինանսական հնարավորություններ և քաղաքում կատարեցինք 2002 թվականից գլոբալ խնդիրներ ուծեցինք այդ ֆինանսական հնարավորություններով։ Հիմնական խնդիրները դա քաղաքում լուծված դա պահպանությունն է,
հասարակապատում, լուսավորություն, տանիքների վերանորոգում, շուրջ 80%-ը մեր բարձրագույն շենքերի տանիքները վերանորոգված են։ Հիմնական խնդիրներից մեկը նաև շուրջ վերանորոգման խնդիրի լուծումն է, որ մայիս ամսին ամբողջությամբ կլուծվի։ Հարավային թաղամասում ամբողջությամբ լուծվել է 24 ժամատակարան, մայիս ամսին կլուծվի նաև միկրոշարժան թաղամասի ժամատակարման խնդիրը։ Բայց այդ բոլոր խնդիրները, գլոբալ խնդիրներից բացի, մեր քաղաքում ամեն ինչ չէ, որ լավ է, ունենք բազմաթիվ խնդիրներ և խնդիրներ։ Այդ պրոբլեմները ու խնդիրները ձևավորելու անհրաժեշտ է ժամանակ ամբողջացնել այդ խնդիրները և ժամանակի համար անհրաժեշտ է ձեր վստահության քննել։ Ես ձեր բոլորիդ խնդրում եմ, որ փետրվարի 12-ին գնանք հանրատեղամաս և ձեր խղճով ընդգրություն կանխարգելեք։ Եվ իմացեք, որ մեր քաղաքում խնդիրները լուծվում են մենակ վստահության և կողմանդ վստահության միջոցով և մեր համագործակցության միջոցով։ Երեք անգամ դուք ինձ վստահել եք և ձեր աչքի առաջ ես չեմ խոսի մնացած խնդիրների մասին, որ ձեր եք տեսնում եք, և իմացեք, որ այդ խնդիրները ամբողջական դառնալ առաջիկա 4 տարիների ընթացքում։ Իսկ մնացած հարցերը ուզենամ իրար հետ հարց ու պատասխանի միջոցով ամփոփենք, ուզենամ շնորհավորություն եք։ Հարգարժան ընկերներ, կոլեգաներ, այսօր ճիշտ ասած բավականին լուրջ հարց է քննարկվում մեր քաղաքապետի ընտրությունը փետրվարի 12-ին։ Այստեղ արդեն ամեն ինչ խոսվեց, ասվեց։ Ես ուզում ասեմ, որ քաղաքապետը ճիշտ ասեց, գործող քաղաքապետին կամ աշխատող մարդու միշտ քննադատեն, միշտ կճարեն մի բան, որ քննադատեն, քանի որ հլը մեր կարոշները վերակարծման մեջ է, այսինքն կա սովետական միություն ուներ չոտկի իր ամեն ինչը, պլանավորված սիստեմայով, իր ստրուկտուրաներով և ամեն ինչով։ Հիմի փաստորեն բոլորը վերափոխվելա և վերափոխման ընթացքում, քանի գնում է ամեն ինչ կատարելագործվում է։ Միշտ ինչ հարցեր, որ եղելա, մեր քաղաքապետը, պարոն Դանիլյանը, միշտ էլ առաջնորդելա մեր բոլոր բարձրացած հարցերին։ Արամ Դանիլյանն իր նախընտրական ելույթում ընդգծել է գործարանի աշխատակիցների կարևորագույն մասնակցությունը արտադրության բնագավառում և նշել, որ առաջիկա 4 տարիներին շարունակվելու է իր համագործակցությունը միկացեմենտ գործարանի աշխատակիցների հետ։ Արամ Դանիլյանի նախընտրական հանդիպումների օրեցօր առավել հագեցած դարձող գրաֆիկն ու ընտրողների ակտիվությունը հերթական անգամ փաստում են համայնքի ղեկավարի առաջիկա ընտրություններում Արամ Դանիլյանին ընտրելու բնակիչների տրամադրվածությունը, որն էլ երախտագիտությամբ է ընդունվում Արամ Դանիլյանի կողմից և նրան պարտավորեցնում հաջորդ 4 տարիներին իրականացվելիք ծրագրերը կառուցել բացառապես հրազդանի ու հրազդանցիների լիարժեք բարեկեցությունն ու բարօրությունը ապահովելու սկզբունքների հիման վրա։ Արամ Դանիլյան, Հրազդանի քաղաքապետ, մարդ, ով աշխատեց ու արարեց, աշխատեց իր ժողովրդի համար, սիրեց իր ժողովրդին, սիրվեց ժողովրդի կողմից։ Արամ Դանիլյան, մարդ, ով գործեց իր սիրելի համակաղաքացիների համար, գործեց հանուն Հրազդանի, գործեց հանուն քաղաքի ապագայի։ Քաղաքապետ Արամ Դանիլյանը 10 տարիների ընթացքում հանուն ապագայի Հրազդանի կազմակերպեց բազում նշանակալի ձեռնարկներ, համագործակցեց բազմաթիվ կազմակերպությունների հետ։ Արամ Դանիլյանն ընդունվեց ու ընկալվեց մարդկանց կողմից, գնահատեց նրանց ու գնահատվեց նրանց կողմից, արժանացավ բազում պարգևների, պարգևներ, որոնց հիմքում ժողովրդի վստահությունն է։ Հայաստանի Հանրապետությունում տեղական ինքնակառավարման համակարգի ներդրման 15-ամյակի արդիվ և աշխատանքային գործունեության ընթացքում ունեցած նշանակալի ավանդի համար Հայաստանի Հանրապետության փոխվարչապետ տարածքային կառավարման նախարարի հիշամետալով հրախուսել Հայաստանի Հանրապետության Կոտայքի մարզի Հրազդանի քաղաքային համայնքի ղեկավար Արամ Դանիլյանին։
Հրազդանի քաղաքապետ Արամ Ռազմիկի Դանիելյանը։ Հրազդանի քաղաքապետ Արամ Դանիելյան։ Լավագույն համրային ծառայող անվանակարգում։ Լավագույնը ճանաչվել Հրազդանի քաղաքապետ Արամ Դանիելյանը։ Մենք հարցում ենք անցկացրել տարբեր համայնքներում, պարոն Դանիելյանը 3 անգամ վերընտրվել է, 20 հարցվողներից 18-ը դրական գնահատական են տվել, դա բացարձակ գնահատական է մեր բոլոր քաղաքապետների մեջ։ Ես մեծ հաճույքով տարեցեմ այս անվանակոչումը, հուսով եմ, որ 4-5-րդ անգամ կվերընտրես, և Հրազդանը կդառնա մեր կենտրոնների, մարզային կենտրոնների լավագույն բարեկարգ քաղաքը, քեզ բարի ճանապարհ։ Հրազդանի քաղաքապետ Արամ Դանիելյանը, խնդրեմ։ Սիրելի բարեկամներ, բոլորին ողջունում եմ և շնորհավորում եմ բոլոր մրցանակակիրներին։ Ժողովրդի կողմից ընտրված և ժողովրդի կողմից բարձր գնահատականը մեր հետագա աշխատանքների և ամենիքների վստահություն է։ Ես ուզում եմ շնորհակալություն հայտնել իմ համակարգացիներին և իմ ժողովրդին այս բարձր գնահատականի համար և հաջողություններ կամենալ։ Շնորհակալություն։ Հարգելի հրազդանցիներ, 2012 թվականի փետրվարի 10-ին ժամը 16-ից մինչև 20-ը Հրազդան քաղաքի կենտրոն թաղամասի սահմանադրության հրապարակում տեղի կունենա Հրազդանի քաղաքային համայնքի ղեկավարի թեկնածու Արամ Դանիելյանի նախընտրական հանդիպումը քաղաքի ազգաբնակչության հետ, որը կուղեկցվի հայ երկարվեստի ճանաչված ու սիրված աստղերի մասնակցությամբ կազմակերպող տոնական համերգով և հրավառությամբ։ Տոնական համերգին իրենց կատարումներով հանդես կգան Ռուզան Ավետիքյանը, Աննա Խաչատրյանը, Լելյա Սարիբեկյանը, Արսեն Գրիգորյանը, Մրոն, Մհերը, Արսեն Գրիգորյանը, Ասոն, Արման Էլբարտը, Մելինետ Մաթևոսյանը, Ռաֆայել Մելքոնյանը և Արսենը, Սենչը։ Հրազդանի քաղաքային համայնքի ղեկավարի թեկնածու Արամ Դանիելյանի նախընտրական քարոզչական կենտրոնը բոլոր հրազդանցիներին սիրով հրավիրում է մասնակցելու նախընտրական հանդիպման ու համերգային ծրագրին։ Հրազդանի քաղաքային համայնքի ղեկավարի թեկնածու Արամ Դանիելյանի նախընտրական քարոզչական կենտրոն։